Նույնիսկ պատերազմը չկարողացավ խամրեցնել երիտասարդ նկարչի հոգու վառ գույները. 44-օրյա պատերազմի մասնակից Հովանեսը կռվի մոխրագույն պատկերները տեսնելուց, արկերի ձայները լսելուց հետո շարունակում է իր վրձինը թաթախել միայն վառ գույների մեջ. Գույները իմ ներսից են, ես նկարելուց չեմ որոշում, ասենք որ գույնը օգտագործեմ կամ ոնց որ գույնը որ մեկի կողքը դնեմ։ Ինքնուս նկարիչը ստեղծագործում է 10 տարուց ավելի։ Ամեն ինչ սկսվեց այն ժամանակ, երբ մի օր վերցրեց կտավն ու ներկեց միայն վառ գույներով։ Ի սկզբանե գույններ խորագիրը հենց այդ պատճառով է ընտրել նկարիչը։ Տեսնում ենք իր տարբեր ժանրի նկարչությունը, որտեղ շատ անկեղծ է առաջի հերթին։ Հետո գույնը դնելուց զգալով է դնում, սիրելով է դնում, ամենակարևորը։ Երկրորդ անհատական ցուցահանդեսն է։ Հովանեսի գործերն ուսումնասիրողներն ասում են, որ դրանք կյանք տվող նկարներ են։ Դժվարությունների պայմաններում սա մի լույսի շող է, ցուցահանդեսը, որը կարող է ջերմացնել յուրաքանչյուրիս, ինձ շատ է ջերմացնում։ Կյանք տվող արվեստի իր գաղտնիքները նաև կիսում է զինվորի տուն վերականգնողական կենտրոնի վիրավոր զինծառայողների հետ։ Հաճույք եմ ստանում իրանց այդ աշխատելուց, որ իրանք ժպտան, ասենք իրանց առօրյան փոխվի, իրանք է մոռանան այդ անցած դժվարությունները, այդ ամեն դաժանությունը, որ իրանք մոռանան։ Վիրավոր զինծառայողները ևս գալու են իրենց տարեկից վարպետի գործերը ուսումնասիրելու։ Հաճույքով զբաղվում են այդ արվեստով և նույնիսկ արդեն կլինի երկրորդ ցուցահանդեսը, որտեղ տղաները պետք է ցուցադրեն իրենց նկարները և բարեգործական նպատակներով նաև ոչ միայն ցուցադրեն, նաև վաճառեն։ Հովանեսը ցանկանում է իր գույներով մարդկանց տալ պայծառություն, մի պահ շրջանցել սարսափելի օրերը։ Անի Ավաքյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։